Եվ կրկին, Վաղարշապատում հաղթեց ոչ թե Նիկոլը իր կուսակցությունով, այլ անտարբերությունը և ամեն ինչի վրա թքած ունենալու նուրբ արվեստը։ Եվ 21 թվին, և էս ընտրություններին քայլարածները հաղթում են միայն մի պատճառով՝ շատ ցածր մասնակցություն։ Վաղարշապատում, Էջմիածնում, որտեղ Նիկոլը չի հաղթել, այլ կրել է պարտություն ձայների քանակով, ամենացածր մասնակցությունն էր շրջաններում, գյուղերում, նոր միացված գյուղերում, որը հատուկ քայլարածների պլանն էր՝ միացնել գյուղերը և Խոյ համայնքը, որ այս կամ այն ձև կորզել ձայներ։ Եվ բոլոր օպոզիցիոն ուժեր պետք է հասկանան մի բան. Նիկոլի պարտությունը անխուսափելի է, բայց ձեր հաղթանակը այդքան էլ իրատեսական չի, եթե դուք չեք կարողանում կոնսոլիդացնել բոլոր ուժերը, եթե դուք չեք կարողանալու ձայն հավաքել, գոնե պաշտպանելով ձեր ձայները։ Եվ ամենակարևորը, ձեր ընտրարշավի հիմնաքարը և հիմնասյունը պետք է լինի ոչ թե իրար վրա ցեխ շպրտելը, ինչով դուք զբաղված եք վերջի 2 տարին, այլ մարդկանց կանչել ընտրություններին, մարդկանց հորդորել, գնահատել իրանց ձայնը իրանց երեխեքի ապագայի համար։ Լավ եղեք։